Այստեղ մի կարևոր հանգամանք կա, որը կարծում եմ պետք է մենք սկզբից քննարկենք։ Իրականում այս կարգավորումը ես որքան հասկացել եմ քննարկումների ընթացքից, ոչ այնքան ունի մասնակցությունը սահմանափակելու գործիքակազմ, որքան հետևանքը անխուսափելիորեն կիրառելու կարգավորում։ Այսինքն ինչ է ենթադրվում։ Ենթադրվում է, որ եթե պաշտոնյային փոխկապակցված իրավաբանական անձը մասնակցեց պետական գնումների, երկու տիպի առավելություն կարող է ստանալ։ Առաջին, մասնակցության փուլում, երբ որ որոշվում է հաղթողը, բայց ֆինանսների նախարարության կողմից թվային այն գործիքակազմը, որ հիմա նախատեսվում է կիրառել, գործնականում կբացառի կամ շատ կնվազեցնի այդպիսի հնարավորությունը, երկրորդը պայմանագրի կառավարման փուլում։ Եվ պայմանագրի կառավարման փուլում են ի հայտ գալիս հիմնական խնդիրները։ Ինչ ձևով կարող է դրսևորվել, ուշացնում է պայմանագրով ստանձնած պարտավորությունների կատարումը, բայց այդ կազմակերպության նկատմամբ ավելի հանդուրժող են լինում, գիտենալով, որ նա փոխկապակցվածություններ ունի։ Եվ այս կարգավորումը նրա համար դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այդ եղանակով մասնակցությունը կարող է կազմակերպության համար ապահովել այնպիսի շահույթներ, որոնք որ այլ կերպ այդ կազմակերպությունը չէր ստանա, տուգանքներ կվճարեր եւ այլն, որոնք պայմանագրով նախատեսված են։ Եվ այս կարգավորումն ասում է, որ երբ էլ հայտնի դառնա, որ այդպիսի փոխկապակցվածություն ունեցող կազմակերպությունը մասնակցել է եւ աշխատանք է կատարել կամ ծառայություն է մատուցել, նա հետո այնպիսի ֆինանսական տուգանքներ կվճարի, որոնք կզրոյացնեն իրականում այն մոտիվացիան, որով ինքը այդ մրցույթի մասնակցել էր։ Այսինքն այն շահույթները պայմանագրից, որոնք կարող էին պայմանականորեն կազմել պայմանագրի արժեքի 20%-ը, ստացված շահույթները հետ կվերադարձնի որպես պատասխանատվության միջոց, ընդ որում առանց վաղեմության ժամկետի։ Սա այն կանխարգելող միջավայրն է, որ մենք ասում ենք, որ մենք ոնց իմանանք կազմակերպությունը փոխկապակցված է թե չէ, կարող ենք եւ չիմանալ, բայց այդ կազմակերպությունը ինքը գիտի, որ փոխկապակցված է եւ մասնակցության ժամանակ պիտի ինքը իրեն հաշիվ տա, որ եթե մասնակցեց ու պայմանագիրը շահեց, աշխատանքը կատարեց ու ավարտեց, ստացավ շահույթներ, ու եթե ի վերջո պարզվեց, որ ինքը այդ կապակցվածություններն ունեցել է, այն շահույթները, որոնք աշխատել է, կբերի տուգանքի ձևով հետ կվճարի, այդ կերպ հատուցելով նաև այն վնասները, որոնք ենթադրաբար պատճառել է հանրությանը։ Եվ քրեականացման այստեղ կարգավորումները ըստ էության, որքան ես եմ հասկացել, չկան, որովհետև այստեղ զուտ ֆինանսական հարաբերությունների մասին է խոսքը։ Ես այդ կերպ եմ հասկացել, բայց ճիշտ եք, պարոն Գրիգորյան, որ դեռ ազգային ժողովում քննարկումների երկար շրջան կա առաջիկայում եւ բոլոր այն հարցերը, որոնք որ կարող են ռիսկեր առաջացնել, պետք է ավելի մանրամասնությամբ դիտարկվեն եւ լրամշակվեն մինչեւ հաստատումը։ Պարոն Խաչատրյան, ձեր ասած տրամաբանությունից 100%-ով ընդունել եմ համարում։ Այսինքն, եթե մենք դնում ենք ֆինանսական սանկցիաներ հետևանքի վրա, բայց ուղղակի նախարարը որ ասաց խզվում է պայմանագիրը, ես ուզում եմ, որպեսզի այստեղ բալանս պահենք, էլի, որպեսզի մեր մոտ էլ տեմպերը չգցենք, որովհետև մեր նպատակը ի վերջո ծառայություն կամ ապրանք գնելն է, ոչ թե այդ ընթացքում բացահայտել փոխկապակցվածություն ու ինչ-որ մեկին պատժել։ Ուղղակի, պարոն նախարար, օգտվելով առիթից էլ այս բոլոր նյուանսները պետք է քննարկել։ Ի վերջո այդ փոխկապակցվածությունը կարող է վրա հասնի պետական գնումը ավարտվելուց 3 օր հետո։ Սենց մանիպուլյացիաներ էլ չբացառենք, էլի։ Ես ինչ եմ սենց երկար քննարկում դետալները, որովհետև շատ զգայուն հարց է։ Մենք պիտի նես լուծումներ տանք, որ հասարակությունը հավատա, որ այս process-ը ստերիլ է։ Եվ մի հարց էլ ասեմ, ուղղակի որ հիշենք, մենք ունենք բնական մենաշնորհ կազմակերպություններ, որոնց սեփականատերերը օֆշորային են։ Ուզում եմ ասեմ, նենց էլ չանենք, որ չկարողանանք ենթադրենք կոմունալ ծառայություններ գնել որպես պետություն, էլի դրա ալտերնատիվ ստեղծելը բավականին բարդ է լինելու։ Ուզում եմ ասեմ, բայց ամեն դեպքում պիտի քննարկենք այս հարցերը ինչ որ փուլում ազգային ժողովում այդ թվում։ Պարոն Գրիգորյան, ուզում եմ ուղղակի ասեմ, որ այս փաթեթը բավականին երկար ժամանակ է, որ մենք հենց այս նախագիծը նույնպես շատ մանրամասն են քննարկել, որովհետև այստեղ անհամաձայնություններ ունենք տարբեր գերատեսչությունների հետ եւ ուզում եմ վստահեցնել, որ շատ մանրակրկիտ քննարկումներ են տեղի ունեցել եւ իհարկե այս բարձրացած հարցերը, որոնք ձեր կողմից նշվեցին, մենք ազգային ժողովի փուլում եւս մեկ անգամ կքննարկենք, որպեսզի վստահ լինենք, որ այն
խնդիրները, որոնք կարող են առաջանալ սրա ընդունման հետևանքով, մաքսիմալ կառավարվող են։